Aper, vopshem es Kirakosyanin asum em, tog gna. Ինքը դե չէ։ Սպասի լե, բա Կիրակոսյանն ու։ Դե նախքին դպրոցից դասեք նա էլի։ Հա, ի՞նչ էր։ Մտածում եմ, չէ, Պողոսյանն էր։ Դե չէ։ Համբարձումյանն էր, հա, հիշեցի, հա։ Համբարձումյանն էր։ Վերջը թռարվա։ Հապա ի՞նչ արի։ Վերջը հիմա եկեք անդրադրամ մոտ, ասում եմ Ղազարյան ջան, լավ էլի, թող գնամ, ներվեր չկա։ Բանոր ասացիր Համբարձումյան։ Հրա դե ի՞նչ տարբերություն դրանից։ Վերջը ասեց դրամ մոտ, ասի եղ, ուզում եմ դաս, եկա ներս, գնաց պատուանից թռա։ Արա սուտ ես խոսում, ո՞նց ես պատուանից թռել։ Ամոթ պայն մոտը, ես եմ սուտ։ Լավ, ընդհարգեք ես անիմաստ խոսակցությունները։ Եկեք տեսեք ինչ եմ բերել։ Դզեք։ Ես իմ սիրացն եմ։ Վանիլային ես կի մոկա։ Ախպեր, ամեն ինչ էլ կա, ինձ սիրտը դուզի կա, հա։ Ապրեք, ապրեք, ես ինձ, բա դուք ինչ եք ուզում ժողովի։ Ես էլ լա։ Եա, դուրս է, դուրը լա։ Լա, հետը լա, մի։ Ա, երբ էլ, լա, մի հա։ Չէ, մի հա։ Չէ ասեց։ Ապելի։ Պարտասանի կտա։ Ճիշտը խնձորը չի, բայց ելակյա, լավ։ Հապես, ես էլ է համա։ Ասա, որ ընդիր դասարանում։ Մեր մեջ ասաց իմ հին դասարանից ավելի լավն է, ապսոս, որ մենակ ես եմ աղջիկ։ Միակ եղեցկույից։ Ընկեր Դավիթը։ Ինկեր Դավիթ, մենակ լսեք ինչ ա պատմում։ Ոնց եք։ Շատ լավ ենք, Ինկեր Դավիթ ջան։ Եկեք մի հատ բախ-բախ կերեք։ Հանգիստ կերեք, բայց լսարանը չկեղտոտել է։ Դավել է։ Դա չի լինի, Ինկեր Դավիթ։ Չեք լսե, որ ասում ա խոսքը փոքրինն ա, բախ-բախակը ումն ա, մեծին ա։ Ընկեր Դավիթ, քանի որ Կարենը մջներից հարուսնա, որոշել այսօր սաղիս պատիվ տա, չկերեք կնեղանա։ Արդե հերիք հայիշ էր խոսաս էլի։ Խելոք պատրաստվեք դասի։ Բայց ասա որ շատ կա։ Վիկ, չէ, թիմը պիտի հավաքենք, անցստապա երեխեքին էլ չենք կարող ընկերկենք։ Լավ, դե ուրեմն դու զբաղվում ես բանավեճերի հարցերով, իսկ երեխեք մենք միատ ուրիշ գործերում ենք անում։ Էլ ի՞նչ արել։ Ով էս անգամ ծերի գործեր անում են, գնալով չի պատ։ Ա, չէ, գոնե մի կոպեկ աշխատավարձնենք։ Երեխեք, խոսքը շաբաթօրյակի մասին է։ Վիկ, կարանք առանց մենք խոսենք։ Երեխեք, դուք գնացեք, ես կգամ։ Ճիշտն ասած, ուզում էի երեքվա մասին խոսենք ու օլ, երեքվա մասին խոսել պետք չի, ես ինչ կար ասացի։ Դու ավելավա ու ինացի։ Դե չէ, չենք կարա չխոսենք։ Օլ, ես գիտեմ, որ շատ սխալներ եմ արել ու դրա համար ներողություն խնդրեցի։ Բա ես։ Վիկ, երեք ես էլ եմ շատ վատ պահել։ Դու էլ ինձ կներես, հա։ Վիկ, օրագիրը մոտս է։ Անկեղծ եմ ասում, չեմ կարդացել։ Ապրես, բայց սա էլ ինձ պետք չի։ Արի։ Ես համար, որ միշտ չպտա, ինչպես իմար, որ արել է։
Սովակի անընդունելի է։ Ես իմ երեխաներին ո՞նց եմ բացատրելու, նրանք ինչ չեն հասկանում։ Ձեր երեխաներ։ Ձեր երեխաներ, ընկեր Կարապետյան, մնալու են իրենց դասարանում։ Իսկ իմ երեխան գնալու է այլ դասարան։ Ու անկեղ ձեզ ասեմ, այնտեղ իրան գրկաբաց ու ժպիտով չեն սպասում։ Գիտեք ինչ, դա։ Ու ժպիտով չեն սպասում ոչ միայն աշակերտներ, այլ նաև ուսուցիչները։ Այդ թվում նաև դուք։ Այո, և ես իմ վերաբերմունքը չեմ թաքցնում։ Դե ուրեմն բարի եղեք, մի բողոքեք ձեր վիճակից, նախ պատկերացրեք Կարենի ծանր վիճակ։ Ես ուղղակի չգիտեմ այդ ինչպես ենք անելու, ու ի՞նչ է մեզանից Արամյանը սպասում։ Դե, Արամյանը գիտի, որ մենք ինչ-որ չափով կարող ենք ազդել մեր երեխաների որոշումների վրա։ Հենց այդ էլ ուզում եմ։ Իսկ մենք պետք է ազդենք։ Դե, եթե որոշումը ընդունված է, Կարենը այսպես թե այնպես պետք է տեղափոխվի։ Թե կարող եք այնպես անել, որ չտեղափոխվի։ Դժբախտաբար ոչ։ Այդպես էլ գիտեի։ Ինչ գիտեիք։ Ուրեմն պետք է ամեն ինչ անենք, որ Կարենը հանգիստ տեղափոխվի ձեր դասարան։ Ձյոց Սիրանես, ասա Աբելս, մի հատ սենդվիչ էլի։ Բայց ինչի մի հատ ոչ։ Չես կարող երկու հատ վերցնել, մի հատ էլ ընկերոջդ հյուրասիրես։ Ընկերը տա չէ, չես տեսնում, տխուր նստած ա։ Սմբո։ Հա, ընկերը տա չէ։ Պրոստե ինքը ուտել խմելուս չի հասկանում, էլի տենց։ Չնայած խմելուս հասկանում ա։ Դե, քո փողոցային բարքերը չբերես դպրոցի բուֆետ։ Լավ էլի ծած Սիրան, ես քեզնից տենց բան չէի սպասում, ես գիտեմ հումորով կին ես։ Երկու հատ ադրենալին էներգետիկ դուր, տանեմ տամ խմի էներգիան բարձրանա, թե չէ խեղճ-խեղճ նստածա։ Հա, հիմա հասկացա։ Բա հենց սկզբից տենց ասել, այ տղա ջան։ Հենա այդ եմ ասում էլի, տանեմ տամ խմի մի քիչ ուղղա աշխատի, թե չէ չորացել է։ Սա քո սենդվիչը, ուի։ Սա էլ քո երկու ադրենալինը։ Ահա, օպրեսիո Սիրանս։ Անո շարեք։ Հլը, խմի ես, ադրենալին էներգետիկը խելքդ գլուխդ գա։ Ոչխարի պատճառով գործից հելա, Արտեմի։ Նել թողեց գնաց գյուղ։ Ոնց գնաց։ Լենց, ընկեր Դավիթը եկավ հետը խոսած, թողեց գնաց, չգիտեմ։ Արա ինչ վատ մարդ ա, գնալուց էլ մի հատ վատություն արել, նոր է գնացել։ Լավ ես, ես ա եկա։ Ուր ես գնում բա։ Հնդեղ որտեղ իմ նմանների տեղը չի։ Ինչ
ինչ-որ բան ես փնտրում, հա? Հա, ճիշտն ասած, մի հատ կարդալու գիրք էի փնտրում, կարդամ։ Փաստորեն, գիրքը ուրիշ բանի համար են, հա, օգտագործում ացի կարդալուց։ Դե հա, օրինակ, սեղանի ոտքի տակ են դնում, կամ ոնց մեկի գլխին։ Չէ, տենց բաներանը չի կարելի։ Հանգիստ, այս անգամ բան եմ անում, կարդալու համար եմ վերցնում։ Փաստորեն, դու գիրք ես կարդում։ Հա, բոլոր։ Լսի, իսկ քո վերջին կարդացած գիրքը ո՞րն է։ Հիմա կհիշեմ։ Քիչ դժվար եմ մտաբերում ուղղակի անունները։ Դու հիշի՞ր։ Քիչ գիրքերի շատ իմ մոտ բարդ է այդ գործընթացը, հասկանում ես, օրինակ հազիվ մտաբերեցի, հազիվ միտքս պահեցի, որ մամայի ազնունը Բարխուդարյանն է։ Կարապետյան։ Դրանից։ Լսի, իսկ այդ փնտրածդ գիրքը հայ գրականությունից է։ Ահա, հայ գրականությունից։ Թե կարող օրինակ ռուս։ Հա, ռուս գրականությունից։ Հիմա հայ թե ռուս։ Հայ ռուս գրականությունից է, այդ իմ սիրելի գրականությունն է։ Լսի, մի անգամից զգացվում է, ինչ տենց կարդացած տղա ես։ Մի անգամ։ Հա, հիմա որ ինձ մի հատ գիրք ասես, չէ՞։ Թեկուզ նկարներ չլինի, հա, ոչինչ։ Կարդամ։ Հա։ Հմ։ Մի րոպե մտածեմ, առանց նկարներ գիրք էլի։ Վիգ, ասում եմ, կարող է այսօր գնանք մի քիչ ման գանք, այդներ ինձ լիքի գրքեր կասես սաղ կարդամ։ Չէ, ես քո հետ ոչինչ չեմ կորցրել, որ մի հատ էլ գնամ ման գալու։ Բայց… Բայց… Լսի, որ ես Արամյանին չեմ ասել, որ դու ես տարածել, այդ քեզ առիթ չի տալիս, որ ինձ ման գալու հրավիրես։ Ուղղակի չի ասել, որովհետև դու չես ասել, այդքան բան։ Այդ տենց է, ուղղակի… Ուղղակի, ես դեռ չեմ մոռացել շանտաժներդ ու հավատա, երբեք էլ չեմ մոռանալու։ Աբել, հաջող։ Վիկա, հաջող։ Հոսքով ծրայ գրացի պես։ Դենքով։ Չհասկացես խեք հավաքվել արա։ Ինչ-որ բան է կատարվում։ Չէ, նաճում, չէ։ Արդեն ամեն ինչ կատարվել է։ Ես դուք ուր եք անընդհատ գոռում։ Մենք։ Հա։ Գիտեք ինչ տպավորություն է, որ սպասում եք երբ զանգ տալու, որ թռնեք։ Բերիք աղմաղ աղմաղ խոսաս։ Ավելի լավ է ասեք դնա միջ դասը։ Գլոբուս։ Իմի ջայլոց, որ զանգը տվեց, լիկը բան արդեն փոխվելու է, կջակեք։ Ու ինչ է փոխվելու զանգը տալուց հետո։ Ու հետ ինչ պիտի ջոգենք։ Դե մի հատ հասկանանք, ես նոր իրադրության մեջ քեզ ոնց ես դրսևորելու։ Ընդհանրապես Սահյանի լիրիկական հերոսը շատ դեպքերում չհասկացված է մնում հանրության կողմից։ Նրա ցավը, վիշտը, տառապանքը կողքինները չեն ընկալում այնպես, ինչպես Սահյանը պատկերացրել էր իր հերոսին բանաստեղծության մեջ։ Օրինակ, այս բանաստեղծության մեջ ցայտուն երևում է։ Կարթակարեն ջան։ Սահ։ Այդ։ Կորեն։ Կարեն։ Դու մնացեք մի հատ։ Հարգեք, տղեք։ Դու կարող ես։ Ուղղակի ինկեր գալսյան։ Շատ ամաչկոտ տղա էլի Կարեն, նա առանց մեր օգնության չի կարող ասմունք էլ։ Հա լավ, դրանից ոնց է նայ Կարթակարը։
Ծաղկել չթողին, էլ ուր մնաց կանաչել։ Ծանոթանալ չթողին, էլ ուր մնաց ճանաչել։ Սովորեցի չգործած մեղքի համար մեղանչել։ Իմ տվածով գոհանալ, վարձիս համար ամաչել։ Կներեք, ընկեր Հովնանյան, կարելի է։ Հավանում։ Ինձ հառաչել չթողին, էլ ուր մնաց շառաչել։ Հիացած եմ, Կարեն ջան, շատ զգացմունքային էր, քեզ անպայման պետք է ուղարկեմ ասմունքի։ Կարեն, դուրս արի։ Ինչի՞։ Ու գնում ես։ Ախր, ինքն ինչպես վեր կենամ գնա։ Այսինքն մի լոպե ոնց գնա։ Թողնող չկա, ուր է գնում։ Կարեն ջան, դասը խանգարում ենք, արի դուրս գնանք։ Կարեն, խնդրում եմ, երդ հավաքիր ու դուրս արի։ Մենք ես դրսում սպասում ենք։ Մերի, ես քեզ մենակ չեմ թողի։ Կարեն, սպասի։ Կարեն, սպասի։ Ինքեր Դավիթ, դու գիտեիք, որ ես շամ ուզում տեղափոխվեմ։ Ոչ մի բան չարեցիք դրա համար։ Տղա ջան, Կարեն ջան, քեզ այդ դասարանում ոչինչ չեն անելու, արի գնանք, ինչից ես վախենում։ Դավիթ, խոսի հետ, էլի խնդրում եմ։ Կարեն, հավաքի քեզ։ Չէ, ընկեր Դավիթ, ես չեմ կարել, ես տեմրակով արեմ ես դպրոցը։ Հանգստացի, չփորձես հանձնվել, լսում ես։ Կաց, կաց ամեն ինչի վրա, ես գնում եմ ասեմ, որ ես էլ ծրագրի մեջ չկամ ես։ Կարեն, լսի։ Թող բռնեն տանեն նստացնեմ, ընկեր Դավիթ, ես թքած ունեմ։ Չհամարձակվես, ընդունել ես պարտությունը, լսում ես։ Սին պայքարի չի, ես պայքարի ինձ վզին փաթաթել եմ։ Կարեն, Կարեն, ինձ լսի, ինձ լսի։ Չէ, ընկեր Դավիթ, դու պետք է պատվով անցնես սա, հասկանում ես։ Չէ, ես թքած ունեմ, իմ ամեն մեկ արդեն։ Ուրեմն գնա։ Գնա։ Գնա, ինչ ուզում ես թող լինի, գնա։ Գնա։ Առանց պայքարի, առանց հաղթանակի, առանց պարտության, մտածելով որ քո գնալը հաղթանակը, հա, բայց դու ներքուս գիտես, որ քեզ կոտրեցին ու դու ծոլ տվեցիր դա։ Գնա։ Գնա։ Բայց դու շատ լավ գիտես, որ քո գնալով քանի մարդու մեջ կոտրվեց։ Գնա։ Բայց ախր բան ունեմ ձեզ ասել, էի։ Արագացրու ասա։ Շատ կարևոր բան կա ասել, եթե Կարենը ինչ համար դրա տեղափոխում եք Լարիսայից ասել։ Եթե երեխեքի կուտի։ Ում կուտի։ Ալեքսանդրին, թե Արշակին։ Բայց այնտեղ Արշակներ էլ կան, Վիկաս այնտեղ։ Վիկայիս կուտի է, դի ում կուլ կտա։ Մի չափազանցրու, իմ աղջիկն էլ է դասարանում, ու ես շատ հանգիստ եմ, այնպես որ դու էլ մի անհանգստացիր։ Այո, հիշում եմ,
Հիշում եմ։ Ասեք, լսում եմ։ Դեռ հստակ նորություններ չունենք ձեր երեխայի գործի քննությունից, բայց հիշում եք, որ ասում է ջնջված տեսագրությունների մասին։ Արդեն գտել են, ուզում եք ասել դրա։ Չէ, չեն գտնվել։ Բայց հատուկ խումբ է ձևավորվել, որը փորձում է վերականգնել ջնջված տեսագրությունները։ Լավ, ինձ տվաց թե ուղղակի ուզում եմ վստահ լինեք, որ մենք զբաղվում ենք ձեր երեխայի գործի քննությամբ։ Ուզում ենք շուտապույտ պարզել։ Մի փոքր ձեզ համբերություն, լավ։ Լավ, կսպասեմ, եղավ, շնորհակալ եմ։ Հետ ով էր։ Չապը տանցար արդեն։ Հանգիստ եմ։ Ուրեմն էսպես, այսու հետ Մարկոսյան, Մելքոնյան, Կարենի, հարցով դու ես զբաղվում, ողջ պատասխանատվությունը քեզ վրա է։ Բայց ինչի համար, եղբայր, ես իմ համար հանգիստ ընդնստած եմ, իմ գործերով եմ զբաղվում։ Այսու հետ անհանգիստ ես լինելու, հաջողություն քեզ։ Այ քեզ բան, եղբայր։ Չնկատեցիք, հա՞։ Մի հատ ոտքի կանգնեք։ Չհասկացա։ Ալեքսանդր, Մելիք, այդ տղա ձեզ հետ է։ Օլյա, Աննա, դու նստիր։ Մերի, բայց դու իզ ուր ես գալիս գիտես, չէ՞։ Ինչի՞։ Դե որովհետև ես այնտեղ կռիվ ալինելու, դու էլ միան ցինի չունես, որ ասես։ Դե դրա համար էլ գալիս եմ, որ կռիվ չլինի։ Բայց որ կռիվ լինի, ընդհանրապես չմտածես։ Ես սմբակից լավ եմ կռիվ։ Արա, ի՞նչ ես փսփսում դու։ Չա։ Լավ չէ, դեմ ես կարեն ինչ անում ընդեղ, ոնց է յոլագել ու դրանց հետ։ Ինչ է, մի մտացող ես դարը, համեր մասին ով ա մտացելու, առանց կարեն ոնց ենք դասաններում ենք, կասես։ Հսի էլ է, որ իմ ասեք կրիվ լինի, սա շենց էպել է, կարեն է իրանց կողմիցը կարուս։ Արա, ինչ ես այս շեշկոսում։ Ո՞վ է այս շեշկոսում։ Արա, ինչ է, էրիկ չէ, գավանա, դու էր հետ չմում։ Ապուր, խոր, այս նիտատամ ես այդ։ Հայց։ Հաղան է, ես կարող է դասը միջոցը ես չեմ լսել, դասի զանգը, հա։ Չէ, բարև ձեզ։ Բա ինչ է եղել։ Ընկեր Վարդանյան, չէ, Կարենը ներսում ա։ Կարենը ներսում ա։ Կա, կարա, հա։ Կա։ Լավ, ստեղ սպասեք, ես ադորս կգամ։ Շնորհակալություն։ Վայ, վայ, են ու պանդուղթ ընկերնա, են ու վտարանդի աղբերն արի, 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 Կարեն, հայդը լավ չնստացի է, ոնց ես կար, լավ, բայց տեղ չեմ ունենալ ասնամ։ Հի կար, ով ան եղացրել, ասա։ Ասա կար, դու մենակ ասա, աշնա, ասա, այդ ու մեն ես ասա։ Ասա, ասեմ, Սիմբան մտի ներս, մի հատ ոտներ է ջարդել բերենին։ Արի ստել, ա։
դուք եք մեղավոր։ Այո, բոլորդ էլ մեղավոր եք։ Հանգիստ, Վարդանյան, հանգիստ։ Ընկեր Վարդանյան, ուսուցիչներին մեղադրելու փոխարեն առաջին հերթին դուք պիտի զբաղվեիք դրանով։ Ուղղակի, ուղղակի այնքան եք դրանց երես տվել, որ հիմա… Վարդանյան, այո, իմ երեխեք կվրդովված են և պատճառ ունեն։ Հենց այնպես չի։ Ոչ, ընկեր Կարապետյան, հենց դուք եք երես տվել դրանց։ Այնքան եք մատնացույց արել այդ հատուկ դասանի երեխաներին, որ հիմա սրանք դրանց տվել անցել են։ Եվ զարմանալի չէ։ Այո, և շատ ճիշտ են արել։ Եթե ժամանակին ինձ լսեիք ու դրանց մեկուսացնեիք, այս օրը չէինք ընկնի։ Մարկոսյան, ասեմ թե չէ։ Հանգիստ եմ, հանգիստ եմ։ Ես պարզապես այսքան տարվա մանկավարժ եմ, դեռ երբեք այսպիսի դեպք չի գրանցվել, որ ինձ նպատակադրված արհամար են, հասկանում եք։ Հիմա պետք է ամեն բան անել, որպեսզի Կարենը արագ հարմարվի։ Կարապետյան, քո դասակական դասարանի առաջին հերթին դու պիտի դրանով զբաղվես։ Խրխեջ լարաս ինչ անի։ Իսկապես ընկեր արամ, խեղճ լարան ինչ անի։ Գոնե Կարենը Դավիթին ենթարկվում էր, լսում էր, իսկ այդ Ալեքսանդրիետ ընդհանրապես լեզու գտնել չի լինում։ Ուրեմն էսպես, այլևս նման խոսակցություններ չեմ լսում, խնդիր կա, պետք է լուծում գտնել։ Այս դեպքում դուք եք ավելի մեղավոր, քան աշակերտները, որովհետև խնդիրներից խուսափում եք, այսքանը։ Ես կխելագարվեմ, ինչ եմ անելու։ Հանգիստ Վարդանյան, հանգիստ։ Տիրել ես գրոբուսը, խնդրում եմ, բայ։ Հալավ, ինչ եք սենց իրար խառնվել Սավը։ Ամեն ինչ նորմալ է։ Բայ, ես դեռ ուրիշ բան եմ մտածում, մտածում եմ, ես էլ բուրգի ուտեմ, թե սենդվիչ։ Հալավ, հանցանք ես մասը, լավը չէ։ Կար, մենակ մենք չէ, ողջ դասարանը տխուր է։ Չեմ հասկանում, ինչի եք տխրում։ Ամեն ինչ նորմալ է, ես այդեղ չեմ մնալու։ Ինչ ես անելու, Կար։ Եթե հերդ որոշել է, ինչ ես անելու, կասես։ Մի տարի է, էլի մնա այդեղ սովորի պրծի հանգստանանք։ Համ էլ չմտածես, ինչ հարցեր լինի հետ։ Հալե, դու խճկցես, մեջքի պես սարիտ կանգնացեք աղբերս։ Սմբատը ճիշտ ասում։ Հեկա բոլորս նույն դպրոցում ենք սովորում, դասամիջոցներին կարանք հանդիպենք։ Հա, էլի, շատ 45 րոպե դրանց հետ ոնց է չլինի գզկել։ Համ էլ դու հեչ մի նեղվի, ես նանեին կասեմ մեկ-մեկ կշպվի հետդ։ Հիա, մեկը լինի նանեին ասի քո հետ շպվի, ույ, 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 ու։ Չէ, ժող սենց չի կարա մնալ։ Ես նշանակումա, որ ինչ ուզեն կարան անեն։ Չէ, ես հասկանում եմ, շատ սխալներ են կանում, բայց այդ չի նշանակում, չէ, որ պետքա ամեն որոշում իրանք կայացնեն մեր տեղը։ Մենք պետքա որոշենք ինչ ենք անում, որտեղ մեր սխալների պատասխանը մենակ մենք ենք տալիս։ Հեն էլ ոնց։ Հա, ու մեր սխալների պատասխանը, քանի որ մենք ենք տալիս, մեր ճիշտ քայլերի արդյունքն է պետքա մենք վայելենք։ Մտածեցի ես։ Եկեք դասերը կասեք։ Ներ եկեք։ Լավ եղեք։ Լավ, հաջողություն ապրիկ։ Արա, հանկարծ ապուշ բաներ չանեք։ Ես արագ ուտեմ ու գնամ դասի։ Կոմոդ եմ դասի։ Դու չես ուտում։ Չէ։ Վայ, ոնց եմ նայելու Կարենի աչքերին։ Բայց դու ինչ կարաս անես, Տավ։ Դու իրա հերն ա որոշել երեխան տեղափոխի, դու բան չես կարա անես։ Հա, բայց ինքը հույսի իմ վրա է դրել։ Հա, բայց դու ինչ կարաս անես, Տավ։ Ոչ մի բան։ Հենց հետա ես չգիտեմ, ոնց եմ իրան ասելու, ոնց եմ նայելու իր աչքերին։ Ինքը մտածում էր, որ ես ամեն ինչ կանեմ, այդ հարցը կլուծեմ, հույսը իմ վրա էր դրել, հասկանում ես, Վայ։ Հասկանում եմ, Դավ, Կարենը քո լավագույն աշակերտն էր, բայց դու դեռ 11 աշակերտ ունես, չէ՞, որոնք հարգում են քեզ ու համախմբված են քո շուրջ։ Գիտես ում են ընդրում առաջնորդ։ Այն մարդուն, ով կարողանում է հույս ներշնչել։
որ կարողանում եմ մարդկանց հավաքել իր շուրջը ոչ թե իր անձի, այլ որևէ գաղափարի շուրջ։ Ու այդ թիմը մնում այդ մարդու կողքը այնքան ժամանակ, մինչև ինքը այդ հույսերը արդարացնում է։ Վայ, հարգանքը պետք է կարողանալ հաստատել։ Բայց ամեն ինչից զատ այդ երեխեքը քեզ սիրում են, չէ՞։ Հա, որ ճիշտ է, ես դպրոցում այդքան փորձ չունեմ, բայց ինչքան տեսել եմ, չեմ նկատել, որ տասնեկին այդպես սիրեն։ Այնպես որ երեխեքը քեզ են սպասում։ Մի կում ես զովացնող ըմպելիքից խմենք ու գնանք տասի։ Ինչ էիր մտածում? Հեչ, բան չէ, երեխեքին էի նայում։ Մի օր հլը կենտրոնացի ու նայի էլի բոլորին։ Որցի հասկանաս սրանք ընդհանրապես ինչ կարան մտածեն։ Ու, ինչ ես նկատում? Չէ, կարևորը իրանք ես չնկատեմ։ Պիտի չնկատված լինես ու սաղին հետևես։ Փորձես հասկանաս, թե սրանք ընդհանրապես ինչ կարան իրենց կյանքից ուզեն։ Իսկ դու ուջոկում ես, որ ոչ մի բան չեն ուզում ես կյանքից։ Չէ, համենայն դեպս ոչ մի մեծ բան չեն ուզում։ Ինձ թվաց ուրիշ բան էիր մտածում։ Ինչ։ Խղճուտ չի տանջում։ Ունեմ, որ… Հա, ունես, բոլորն ունեն։ Վիկայ տետրի հետ կապ չունես։ Հա, կշվեցիր նա, ինչ կապ պետք է ունենել։ Ես իմ չգիտեմ, բայց ինչի սենց իրար խառնուեցիր։ Բայց դու քեզ լսում ես, չէ, մի ռոպե, եթե չէիր ուզում ես ես լսեիր։ Դե չէ, հաստատ ճիշտը չէի ուզում լսել։ Սաշ, ուղղակի եթե քեզ թվում է, որ բոլորը քեզ ատում են ու զսվում են քեզանից, այդ այդքան էլ տենց չի։ Ինչ ես խոսում։ Դու շատ լավ հասկանում ես ինչ եմ ասում։ Խնդրում եմ քեզ, արի բոլորին լավ վերաբերվի, լավ վերաբերմունք ցույց տուր։ Ու վստահ եղի, որ քեզ նույն ձև կպատասխանեն բոլորը։ Հա՞։ Այսինքն ինձ չես սիրում, ուզում ես ասես ինձ զզվում են։ Արի համոզվենք, հա՞։ Հելը սաղը տեկեք մոտ։ Ինչ արել, Վարդանյանի դասին լավ չարեցինք։ Չէ, այդ սաղ թույներ, ուղղակի քիչ էր։ Բայց ուրիշ ինչ անեինք։ Այդ դրա համար էլ այսօր բոլորիդ հրավիրում եմ իմ հաշվին ռեստորան։ Կգնանք ընդեղ ու կմտածենք, թե էլ ինչ նոր բան կարելի է անել։ Ինչ ասիք։ Ինչ-որ բան ես մտածել, թե… Հա, մենք կգանք։ Հա, ախպեր, կգանք, հարց չկա, բայց նայ ասել ես, քո հաշվին ենք գալու։ Ճիշտ այսօր Անգլի պարապմունքն եմ, բայց որ դու ես հրավիրում կգա։
Ես ինչ կսխեք հավաքվել իր գլուխ։ Գնում ենք այսօր երեկոն ռեստորան։ Խոսալու բան կա, կգաս, չէ՞։ Ես ինքդ խոսալու բան չունեմ։ Իմ միակ խոսալու բանը քո հետ է։ Դա դասանում է մարդ չկա։